Այս պրեզենտացիան կոչվում է Firebase data analytics-ի մասին է։ Մինչև առաջացնելը մի հատ ասեմ, ում կարող ընդհանրապես հետաքրքիր լինի էսի։ Եթե դուք ունեք ինչ-որ application mobile, ինչ-որ mobile խաղ ունեք, ինչ-որ կայք ունեք կամ ինչ-որ service ունեք web, որը կամ պլանավորում եք ունենալ ձեր կյանքում ինչ-որ մի գեղեցիկ օր, այս պրեզենտացիան ձեզ կօգնի revenue-ն ինչ-որ ձևով բարձրացնել analytics-ի, ասենք ասած power-ը հարնեսանելով։ Մինչև առաջացնելը իմաուն Ավետիս, ով չգիտի, ես Rockbite Games-ից եմ։ Մենք մոտ համատաբար որպես Rockbite Games նոր կազմակերպություն ենք, մի խաղ ունենք թողարկած։ Խաղը կոչվում է Deep Town, չգիտեմ, կարող ինչ-որ մեկը հանկարծակի խաղացած լինի, չգիտեմ ձեզանից, օրինակ դու։ Օ, օքեյ։ Որոշ մարդիկ։ Դու ես։ Հա, Deep Town-ը թողարկել ենք մոտ մի երկու ամիս առաջ, 8 հոգով ենք սարքել իրանի սկզբանե, բայց արդեն 2 միլիոն մարդ իրան խաղացել է եւ խաղում է։ Այսինքն կարելի ասել բավականին պոպուլար խաղ է, մենք շատ գոհ ենք։ Կարամ նաեւ ասեմ, որ Deep Town-ի ոնց ասեմ, success-ի մեջ կամ լավ monetization-ի մեջ մեծ դեր է խաղացել հենց մեր ճիշտ անալիտիկային մոտեցումը եւ այն ինչ որ ես մտածած կպատմեմ պրեզենտացիայի ընթացքում։ Так что երևի անցնենք նրան, թե Firebase-ը ինչ է ընդհանրապես, երևի թե որը հիմնականում ճանոթ չեն։ Firebase-ը դա Google-ի կողմից թողարկած ինչ-որ toolkit-ը, software-ը, որը օգնում է հենց mobile application-երի հարցերում, եթե նայեք հենց Firebase-ի կայքում գրած է Firebase helps you build better mobile apps and grow your business։ Ինչը շատ generic իմ կարծիքով անիմաստ ինչ-որ description է, ոչ մի բան չբացատրող։ Այսինքն կարելի է ինչ ուզես այստեղ գրել, ասենք, չգիտեմ, ասենք Google helps you build better mobile apps and grow your business։ Ինչ ուզես կարաս գրես։ Եկեք փորձենք ավելի լավ բացատրություն տանք, ինչ չերվից գալով, ասենք ասած։ Ընդհանրապես ցանկացած բիզնեսում կամ ցանկացած ձեր մոտ application-ը թե ինչա, կարևոր է թե դուք ինչ decision-ներ եք ընդունում, ու կարևոր է իմանալ, որ մարդկանց կարծիքները միշտ չի որ կարևոր են կամ ճիշտ են կամ ինչ որ ձևով հիմնված են ճիշտ բանի վրա թե ոչ, ավելի կարևոր է միշտ հիմնվել data-ի վրա, այսինքն այն ինչ որ մատերիալնի ճիշտ հաշվարկների վրա, քան թե զուտ կարծիքների վրա։ Հիմա բոլորը շատ են սիրում data bar-ը օգտագործել, big data-ից խոսալ եւ այլն, պոպուլար ինչ որ բանա, ու իրոք լավ բանա, որտեղ data-ի հետ առնչվելուց շատ կարևոր բաներ են լինում, բայց դրա համար պետքա բավականին թանգանոց եւ խելացի ինժիներներ ունենալ, որպեսզի այդ հարցը լուծել, ինչը ոչ միշտ մարդ կարող ունենա, եւ դրա համար Firebase-ը իրոք օգնում է բոլոր սկսնակ կազմակերպություններին անել, ասենք ասած կարելի ասել, որ Firebase helps you be cool without hiring cool engineers, այսինքն մի տեսակ ավելի էժանով կարում ես այդ հարցը լուծես, ավելի խնդիրը լուծես։ Firebase-ը լիքը տարբեր բաներ է առաջարկում, տարբեր խնդիրներ լուծելու համար, բոլորի մասին չենք խոսած, թե ամբողջ ցուցակն է, ու էլ մի բան էլ ավել։ Այս token ընթացքում մի քիչ կուզենամ խոսալ event tracking-ի մասին, թե ո՞նց է դա ինչով է կարևոր, analytics-ան, remote config-ի ու AB testing-ի մասին, authentication-ի մասին, եւ Firebase-ի որոշ feature-ների մասին, որոնք ձեզ հնարավորություն են տալիս ընդհանրապես backend server չունենալու եւ լիքը հարցեր լուծել։ Առաջինը դա հենց event tracking-ն ու analytics-ը, որպես parse ցանկացած analytic tool, բոլորն էլ ոչ միայն Firebase-ը իհարկե ունեն basic analytics, այսինքն դուք կարող տենաք, թե ձեր օգտատերերը որտեղից են, որ երկրից են, քանի տարեկան են, ինչ սերի են, ով են, ինչ են սիրում եւ այլն եւ այլն, ուղղակի ձեր audience-ը պատկերացնելու համար ստանդարտ բան է։ Երկրորդ կարևոր բանը, որ Firebase-ը ձեզ կարա ցույց տա, դա retention-ն է։ Retention-ը իրականում ինչի մասին է, եթե դուք ուզում եք իմանալ ձեր օգտատերերը ինչքան երկար են ձեզանից օգտվում, այսինքն օքեյ, ինստալ արեցին այսօր, բայց արդյոք վաղը մտնելու են, վաղ չէ այսօրը մտնելու են, հենց retention-ը այդ մետրիկան է։ Այսինքն իմանալ, թե retention-ը ցույց կտա, թե ով որ այսօր մտավ այդ բոլոր, չգիտեմ, 1000 հոգուց քանի տոկոսն է որ մտավ վաղը, իսկ քանի տոկոսն է որ վերադարձավ 3 օրից, քանի տոկոսն է որ վերադարձավ 7 օրից։ Բոլոր այդ մետրիկաները կարևոր է հասկանալու համար ձեր մոտ ամիշ լավա թե ամիշ վատա։ Բացի դրանից երրորդ point-ը ստե event-ներն են։ Event-ը ցանկացած գործողություն է մարդ
application-ի մեջ, հա, այսինքն եթե վերցնենք խաղը մեր մոտ event-ը դա որ մարդը install արեց application-ը, event-ը որ առաջի անգամ մտավ, event-ը որ tutorial-ը անցավ, event-ը որ ինչ-որ level-ը անցավ, ամեն ինչ-որ գործողություննա որ մենք track ենք անում ու պետքա այդ event-ներից ինչ-որ բան հասկանանք։ Firebase-ը այդ բոլոր event-ները հիշում է ու մենք կարող ենք Firebase-ին ասենք որ sense բան ա եղել ու հետագայում օգտագործել։ Ու այս վերջի կետը այս analytics-ի մասից funnel-ներն են, որ ես շատ եմ սիրում, անձամբ։ Funnel-ները կոնկրետ event-ների մի ցուցակ է, որը ունի հատուկ հերթականություն։ Funnel-ները օգնում են ձեզ հատուկ գոլեր ձեր համար սեթափանել։ Ասել օրինակ ես ուզում եմ հասնեմ sense բան, ես այս գործողությունի համար կարևոր է։ Օրինակ deep town-ի դեպքում մեր համար շատ կարևոր է, որ մարդիկ անցնեն tutorial-ը խաղի։ Ու tutorial-ը դա այն process-ն է, որը սովորացնում է մարդկանց խաղը խաղալ։ Հա, առաջի 10 րոպեն է, որ մարդիկ սովորում են դա այդ խաղը ինչի մասին է, ոնց են իրենք խաղում։ Tutorial-ը բաղկացած է մոտ մի 5-6 step-ից մեր մոտ, որ այդ ամեն step-ը event-ը է, ու իրենք պետք է անցնեն ճիշտ հերթականությամբ։ Մենք ունենք funnel Firebase-ում, որը մեզ օգնում է այդ visualize անել sense-ը։ Այսինքն օրինակ տվյալ դեպքում մենք տենում ենք, որ այս առաջի հենց step-ում այդ բոլոր մարդիկին, ովքեր առաջի անգամ բացել են խաղը, հետո tutorial-ը սկսել են, tutorial-ի մյուս step-ն են անցել, մյուս step-ն են անցել, մյուս step-ն անցել։ Ինչքան այս գրաֆիկի անկյունը ինչքան ավելի արագ է ներքև ընկնում, այդքան ավելի վատ իհարկե, ու ինչքան ինքը ավելի sense stable-ա ու մի քիչ ներքև ընկնում, այդքան ավելի լավ։ Եթե ինչ որտեղ կա ուժեղ անկում, դա նշանակում է, որ կա լուրջ խնդիր, այսինքն տվյալ դեպքում մենք տենում ենք, որ օրինակ մեր մոտ է tutorial start-ը first open-ից ամենաուժեղն է տարբերվում մնացածի համեմատ, կարելի է եզրակացություն անել, որ մարդիկ նույնիսկ եթե չեն սկսում tutorial-ը, երևի խաղը crash է անում կեսից, հա, այսինքն ինչ որ մի բան կարելի է եզրակացնել, ասել օքեյ, երևի թե մենք չոր stable չենք կարի, ինչ որ խնդիրներ ունենք եւ այլն։ Ու funnel-ները օգնում ասենց լուրջ problem-ներ գտնել միանգամից խաղի մեջ, ու մենք իմիջիալից երբ որ ամեն version release ենք անում, առաջի մի քանի ժամը ուշադիր հետևում ենք, որ funnel-ը չի փոխվել, հովշիման չենք տրակցրել, շատ օգնում է այդ հարցում։ Մյուս իմ ամենասիրված կտորը Firebase-ի դա remote config-ն է, IP testing-ը։ Remote config-ը այս ներկայացնում է key value-ը, ուղղակի սենց ինչ որ ցուցակ, string-երի, ասենք key եւ value parameter-եր։ Ինչի համար է դա պետք, key value-ն, երբ որ խաղը նոր է միանում, կարող եք այդ key value-ն fetch անել ու ինչ որ գործողություններ անել դրա հիվան վրա։ Օրինակ, կարակ ձեր application-ում որոշեք, որ չգիտեմ, տենաս էս կնոպկեն կարմիր լինի, թե կապույտ, կամ էս տեքստը սենց լինի, թե սենց լինի, եւ չգիտեք որն է ավելի լավ, բայց ամեն անգամ ստուգելուց վատ միտ կներ նոր application-ի վերսիա ուղարկել, դրա համար remote config-ը օգնում է տենց ուղակի տենց պարամետրերը հենց Firebase-ում գրել, ու եթե դուք ստե ինչ-որ բան փոխեք, միանգամից հազարավոր մարդկանց մոտ միաժամանակ այդ կփոխի ու դուք կարող տնաք ռեզուլտատը։ Ու ստե շատ կարևոր է AB testing-ը, օրինակ եթե տեսնեք այս այն ծերում որոշ պարամետրերի համար կարելի է ասել ոչ թե կոնկրետ թիվ նշել, այլ նշել A տարբերակ եւ B տարբերակ։ Օրինակ հենց Deep Town-ում կան շոփում կան սունդուկներ, հա, արկղներ, որոնցից կայվ բաներ են ընկնում մարդկանց համար, նվերներ։ Սունդուկը ունի որոշ արժողություն, սունդուկը ունի մեջից ընկնող ինչ-որ լավ բաների քանակ։ Ու մենք ասենք ենթադրենք վերցրենք մեր համար որոշել ենք, դե լավ, ասենք արժի չգիտեմ 70 կրիստալ, մեջից ընկնում է 50 հատ ինչ որ լավ բան, բայց մենք չգիտենք էդի լավագույն տարբերակն է մեր ռևենյուի համար, թե չի արդյոք մաքսիմալ մարդկանց ծախսերը էդի կապահովի, թե չէ։ Դրա համար մենք AB տեստեր ենք անցկացնում, համարի ամեն օր թվերը մի քիչ փոխում ենք, այսինքն տարբեր թվեր ենք դնում օրվա վերջում, ու իրականում օրվա վերջում չէ, մի 3 օր հետո կարելի է տենալ A գրուպան ավելի շատ փող ծախսել մեր խաղում, թե B գրուպան ծախսել ավելի շատ փող խաղում։ Ըստ դրա միանշանակ որոշել որ թիվն է ավելի լավ սունդուկից գնի համար կամ սունդուկից ինչ-որ բան գցելու համար։ Ընդհանրապես մարդու կարծիքս դեր չի խաղում, մաքուր թվերի վրա հիմնվելով կարելի է հասկանալ ճիշտ է հեսա թե հենա։ Այսինքն customize ենք անում, տեստ ենք անում, profitive smiley-ք։ Մյուս բանը, չվախենանք այս գրաֆիկից, չենք ուսումնասիրել իրան, authentication-ն է, որը Firebase-ը շատ լավ օգնում է մարդկանց իրագործել։ Իրականում մարդկանց authenticate անելը խաղում շատ ածկի գործընթաց է, բավականին բադ գործ է։ Եթե ուղղակի ուզում եք login parole հարցնեք, օքեյ, մի ռոպեում վերջացրեցինք, բայց որ խորանանք login parole պետք է հարցնենք, բա որ մարդը մոռացավ իր login-ը, պետք է password recovery ինչ որ գործընթաց մտածենք։ Բա կարող է ինքը ուզում է Facebook-ով login լինի, կամ ինքը ուզում է Twitter-ով login լինի, կամ ուզում է ես իմ ինչ ուրիշ service-ով login լինի։ Բա որ եղավ Facebook-ով login ու հետո ուզում է իր Twitter-ը Facebook-ին միացնի եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչ իրար միացնելը դառնում է ահավոր երկար գործընթաց, որ ոչ ոք հավես չունի այդքան գրի, կամ պետք է ինչ որ լիքը ինժեներական ժամանակ ծախսեք։ Firebase-ը այս ամենին ճանոմա շատ ավելի sense parse ձևով, բոլորի մեջ incorporate անելով ձեզ ուղղակի idea-ը տալիս, ասում է, այս մարդը սիրուն login-ը լինի, ոնց ուզում ես, թող login-ը լինի։ Ընդ շատ հարմար կտոր է։
Ու ամենա երևի կարևոր Firebase-ի վերջի հարմարանքներից, որ բանանում տեղի անում ես վերջերքս դուրս են հանել։ Հա։ Այս ձեզ ինչի համար է դա ատոմ։ Որովհետև դիպ տանում կա multiplayer, եւ multiplayer-ը համար է պետք authentication։ Նույն հեռախոսի վրա կարա նույնիսկ միաժամանակ խաղա երկրորդ device-ի վրա, նորմալ։ Հա։ Google-ի account-ով, կարա Facebook-ի account-ով էլ լինի։ Facebook connect-ը կարա անի, ինչ connect ուզի կարա անի։ Firebase-ը սաղ կանի։ Հա, Firebase-ը ջոգի ունի։ Հա։ Բայց եթե ես Facebook-ով եմ connect-ը դու Google-ով մենք կարանք խաղանք իրար հետ։ Հա։ Մենք եթե iOS-ի, ես iOS-ից եմ ու դու Android-ից ենք, մենք էլի կարանք խաղանք իրար հետ, այսինքն լրիվ նույն համակարգի մեջ։ Backend-ին վերաբերվելով, մի քանի բան է անում Firebase-ը, որ ձեզ կարա օգնի ընդհանրապես ունենալ ինչու մի հատ բան, որի համար հաստատ ձեզ պետք է server ու լիքը backend engineer, բայց ընդհանրապես չառնեք server ու չունենաք ոչ մի backend engineer։ Առաջինը real-time database-ն է, որը այդ հարցը լուծում է։ Real-time database-ը իրանից ներկայացնում է NoSQL DB, որը գտնվում է այս Firebase-ի server-ներում, cloud-ում, որը մի հատիկ մեծ JSON փոփոխական է իրականում, իր մեջ ունենալով եկա հիերարխիա։ Կայֆը ինչու՞ է, կայֆը նրանում է, որ դուք կարաք հենց client-ից, հեռախոսի մեջից կոդ գրեք, որը handler-ներ է, հա, event-ներին է լսում, թե բազայում որ path-ի մեջ ինչ ավելացավ, ջնջվեց կամ փոխվեց, ու նաև կարաք բազայում specify անեք, թե որ user-ները որտեղ ինչ իրավունք ունեն գրեն։ Դրա միջոցով կարելի է եկա ինչ ասես անել, օրինակ ես Google-ում նույնիսկ կարակ նայեք իրանց հենց այդ պրեզենտացիաներից chat են սարքել, multiplayer chat, որը հնարավոր է room-երով բան լուրջ, ասես բարդ chat է, առանց ոչ մի server ունելու, մենակ ես real-time database-ի միջոցով, մի քանի հատ listener-ը դրա, ասես message ավելացավ, listener բոլոր հեռախոսները, ով որ այդ message-ին լսում էր, տեղեկացան, որ message-ը ավելացել եւ այլն։ Եվ այլն։ Ու real-time database-ը դա օգնում է իրագործել։ Երկրորդ մասը այդ, որ վերջերս են լրիվ ավելացրել Google-ը, cloud functions-նա։ Cloud functions-ը հնարավորություն է տալիս ձեզ փուճուր-փուճուր method-ներ, ֆունկցիաներ upload անել Firebase, որոնք Node.js-ով են գրված։ Ու այդ method-ները շատ կարճ ինչ-որ փուճուր լոգիկային իրանց հետ տանում։ Օրինակ, ու տեղի են ունենում, երբ կամ դուք client-ից իրանց կանչեք, կամ օրինակ երբ որ real չո trigger-ը լինի, օրինակ real time database-ում ինչ որ բան է փոխվել, ձեր cloud function-ը կկանչվի, ինչ որ բան process կանի, էլի։ Ու բացի դրանից այդ cloud function-ը ունի դոստում Google Cloud API-ին։ Google Cloud API-ը ինչ ասես, դες տալիս է, օրինակ կարաք image recognition անեք, իրա բոլոր AI machine learning-ի բոլոր tool-երը օգտագործեք։ Այսինքն դուք կարաք вообще server չունենալով, просто Firebase-ի միջոցով ունենաք chat, որը ինչ որ լուրջ processing-ը անում ձեր upload առած նկարների վրա, որը այդ ձեր բոլոր նկարները recognize-ը անում, ուստի գումա որ հանկարծ ինչ որ inappropriate նկար upload առած չլինի, առանց ոչ մեկի, ասես սա machine learning-ով է դիտում, ու դուք ոչ մի ոչ server-ը ինչ որ backend engineer-ը փողեք տվել, ոչ էլ server-ը փողեք տվել։ Մենակ Google-ին եք փող տվել։ Իմիջիայլս Google-ին համարյա փող չեք տվել, որովհետև Firebase-ը ծրի է ու ինքը սկսում է դառնալ փողով, երբ որ դուք ինչ որ շատ մեծ traffic ունեք։ Ու նույնիսկ որ ունենք շատ մեծ traffic, դուք տալիս եք ամսական ընդամենը $100։ Հա, շատ լավ։ Այսինքն շնորհակալություն դիքի գովազդի վեր։ Հա, Google-ը մեծ շնորհակալ է այս գովազդի համար։ Նաև իհարկե Firebase-ում դու կարող ունենաք storage բոլոր static նկարների համար եւ այլն, ինչպես նաև FCM messaging-ը, այսինքն push notification-ներ ուղարկեք, հա, այսինքն ձեր cloud function-ը կարա մի հատ push notification որոշի բոլորին ուղարկի, որտեղ ինչ-որ մեկը ինչ-որ բան է արել։ Հիմնականում այս ամենի համապանելով crossing that last mile that makes you profitable, այս ամեն ինչ մանր ինչ որ լավացումներ են, որը դուք կարող եք անել ձեր բիզնեսում կամ application-ում, բայց այդ լավ մանր բաներ իրար գումարվում են ու մեծ օգուտ են տալիս, այսինքն առաջինը դուք եթե իմանաք ովքեր են ձեր օգտատերերը եւ ոնց են իրանք օգտագործում ձեր application-ը, երկրորդը AB test անեք բոլոր պարամետրերը, ամեն մանրուքը ու փորձեք բոլոր տարբերակները, եւ երրորդը անեք համապատասխան որոշումներ այդ ամեն ինչի իման վրա։ Դուք ծախսեք ավելի քիչ փող development-ի վրա, ավելի քիչ փող server-ների վրա, եւ ես իմ սիրած մուլտիկից սիրած նկարն է, որտեղ հավանաբար կլողակ բաների մեջ։ Շնորհակալություն, principi այսքանը։ Միա, յա, ունեմ քիչ ժամանակ։ Ուզում եի նաեւ ավելացնել, որ մեր ընկերությունը hire-ը անում, եթե հետաքրքրվում եք, կարաք QR կոդը ֆոտո անեք կամ այս link-ով դիմեք, շատ մարդիկ են մեզ պետք, տաղանդավոր, խնդրում եմ համեցեք։
Ու հարցեր։ Դա Firebase-ի մասնապես անալիտիկայի մասն է, հետաքրքիր։ Ես հենց հիմա կգրած նայում եմ, օրինակ Mixpanel-ի, Flutter-ի, այս տիպի tool-երի հետ համեմատ։ Okay. Mixpanel-ը շատ ավելի լավն է, քան ստե Firebase-ը։ Mixpanel-ը վերջնա այնքան ամեն ինչ տալիս է քեզ real-time վարքյանական, դու ամեն ինչ միանգամից տենում ես, կարող ես report-ներ կառուցես այդ ամեն ինչի վրա, բայց այդ ցաղ անալիտիկան, այսինքն դու всё ещё ճունես real-time database-ը, ցաղ մնացած կաֆեերը։ Mixpanel-ը մենք ի սկզբանե օգտագործում ենք Mixpanel։ Մեր խաղը գնաց live եւ մենք շատ ուրախ ենք մեր traffic-ի համար, ինչու՞ ես մեզ Mixpanel-ից mail-ի գրեցին եւ խնդրեցին իրենց $4000 մուծվել, որից հետո մենք հասկացանք, որ Firebase-ը բավականին թանկ է, շատ։ Հա, կներեք, Mixpanel-ը։ Mixpanel-ը շատ-շատ թանկ հաճույք է։ On big scale ընդհանրապես իմաստ չունի։ Ես խորհուրդ կտայի բոլորին հենց առաջի ստադիայի վրա, որ նոր եք փորձարկում ամեն ինչ, օգտագործել Mixpanel, ոնց որ ձեր գործերը լավ գնան, գցել Mixpanel-ին ու իրանց էլ չօգտագործել։ Պամատրասից ի վրոսից։ Հա։ Ինչ վերաբերվում է մի բան էլ ասեմ, ու ինչ վերաբերվում է Flutter-ին, Flutter-ին շատ վատն է։ Просто. Բագը։ Միացած հարց է, iOS-ի ու Android-ի մեջ այդ տրաֆիկի դնի մեջ շատ տարբերություն, այսինքն Google-ը չէ, որոշ բաներ ձերի է, չէ, Android-ը։ Google-ը որոշ բաներ ընդհանրապես, չէ, կապ չունի Android-ա թե iOS-ը։ Այսինքն բանը երկա տրաֆիկա, ես ունեմ բախմ այդ iOS-ի այդ ֆունկցիաները օգտագործես, ասես հեսա մի միլիոն օկի կմտնի ինչ որ մի քանի բայթ ինֆորմացիա կվարքի ու լուրջ թվեր։ Լուրջ թվեր չի լինի, մեր մոտ ինչ որ ես իմ քանի ինչ որ 100 քանի գիգաբայտեր ու 100 դոլարեր էլի, ովշեմ տենց մի բան։ 100 քանի գիգաբայտեր ու 100 քանի դոլարեր նստել ու երկու բանկա որի համար դու մուծվում ես։ Չէ, ձև չի։ Չէ, դու մուծվում ես bandwidth-ի համար առանձին ու դու մուծվում ես storage-ի համար առանձին ու bandwidth-ն է ամենաշատ քո bottleneck-ը լնելու, ավելի շատ bandwidth-ի problem-ն ալնում, բայց իրանց այն default and zip package-ը լիքը ապահովում է, այս դու ինչ ես ասում, դու կարաս, իստո մենք կարանք նույնիսկ optimize անենք, մի քիչ ավելի քիչ բան ես կոմենկոմ ուղարկենք ու մեր մոտ ավելի լավ կլինի։ Հա, Mix Panel-ի համար մենք image-ալոց բան ենք, աբրնել ենք իրանք մեր մարդկանց մի տոկոսն ենք ուղարկում։ Պրոստը ստատիստիկ, ստատիստիկան էլի ճիշտ է, պրոստը մենք ասենք round 1-ից 100 round-ը մենք անում, եթե 1-ը ասում ենք, օքեյ, դու գնա Mix Panel-ը։ Հա, Mix Panel-ը հիմա փող չենք տալիս իրան։ Այսինքն, այդ real-time տենալու համար ինչա կարտա։ Հա, ասեմ, այն funnel-ները, որոնք մեր համար շատ կարևոր են, Firebase-ը update-ը անում մի քանի ժամ հետո, չնայած նույնիսկ եթե attribution-ը զդնում, Mix Panel-ը update-ը անում հենց հիմա, այսինքն live գնացիր, կարաս հիմա տենաս։ Մենք սկզբից նայում ենք Mixpanel-ում, որովհետև առաջի մի քանի ժամվա ընթացքում կարող ասա գմփծրել ենք, մենք չգիտենք, Mixpanel-ը շատ ցիրուն էտից հյուսա տալիս, հետո Mixpanel-ը անջատում ենք, ասում ենք Firebase-ի։ Միշտ է տես։ Բանը, event-ների query-ներ անելու։ Big query-ն, հա։ Էդի շատ անդուր է ու մենք միջև հիմա չենք օգտագործել, բայց լավ նորություն է նա, որ կա Google Data Studio product, որը Հայաստանում available չէր իրականում, բայց այս քանի ամիսը դարել է available։ Հա։ Data Studio-ն ունի հատուկ Firebase-ի template-ներ, որը քեզ սիրուն սախ վիզուալայզ կանի ու դաժե իրանց կարաս ես էլ չեմ սկսել օգտագործել։ Հա, ես իրանց ցենց հանդիպեցի, բողոքեցի, ասի Հայաստանում չկա, ինքն ասես ոչ կա, ուժը կա։ Ես էլ ցենց ասես publisher-ը։ Հա, այն Բագրատի ձերով սախ հարցերը լծեց։ Հա, ցենց բավականի, բայց Data Studio-ն բավականին շատ լավ ստուդիա, super visualize-ը անում ամեն ինչ։ Մենք մտածում ենք մեր մոտ մի հատ ցելիկի վրա տենց data studio ինչու մի հատ custom template ունենանք, որ բոլորը միշտ real time traffic-ը տանան ուրախանան։ Հələ չեն կարի։ Հա։ Հա, ես ինձ բզբզացի բիքվերով փորձեցի ինչ-որ բան հասկանալ, բայց պետք է գալու։ Որոշ բաների դեպքում։ Պրոստ այն որ ասում ես, ինձ ինժիներ պետք է hire չանես, այլ դրա համար պետք է hire անես։ Հա, մենք backend գրել ենք։ Բայց մենք կարենք չգրենք ու մենք user backend են գրել։ Իրական ճիշտ է, кайֆ է, լավ են կարևոր գրել ենք, որովհետև լիքը flexible է, բայց համ ամեն ինչ ինչ մենք կարելի էր անել Firebase-ով։ Պրոստը cloud functions-ը նոր է դուս եկե, իսկ մենք այդ սաղ սկսել ենք մի քանի ամիս առաջ։ Հա։ Մենք parse.com-ը շատ ավելի թույլ է, քան ինչ որ Firebase-ը տալիս է։ Իմիջիայ դա ինչ որ մարդ կա, որ օգտվում է fabric-ից, Google-ը fabric-ից առավ, так что Ալը Crashlytics-ը տեղափոխվել է, փոխվել է Firebase-ում կտենաս։ Ֆաբրիկը լավն է, իհարկե real-time-ի հարցատալու համար, բայց ինքը Ֆաբրիկը շատ useless բան է, բացի Crashlytics-ից, Google-ը իրանք Crashlytics-ի խաթր առել, այսինքն իրանք շատ ուրախ են, ես իրանք այդ բանին CEO-ին տեսա, ինքը շատ եկա խմում ուրախ էր, որ Google-ը իրանք առել է։ Հա, իրան աշկի շատ փող են տվել։ Այսինքն Չի մնալու։
Է, վրոցի բի հարցեր չկա, ամեն դեպքում ես տեղերք եմ ժող, հա։ Բացի առաջին ինձ կոտրենք։ Հա, օքեյ, վերսի։ Իրականում մենք բան ենք, մենք բոլոր իվենտները, որ ուղարկում ենք, իրանց թուափր քեյս ենք անում, դու չես սիրում, որ մեծատառա, բայց մենք զատո տենց ենք անում, որ կարենք օքեր թու լոուեր քեյս անենք, մենք պրոստը մեկը ընտրեցինք, որ հանկարծ մեկը չանի, որ ստանդարտիզացիա է։ Սիրուն է մեծատառ, հա։ Ոնց է տենց ստացվել, որ Firebase-ը Չինաստանից բին Okay, եթե ես Google-ում աշխատեի, ես անպայման կպատասխանեի քո հարցին, բայց այդպես մարամասները չի։ Չինաստանից որ ping-ը ալում Firebase-ը, ես գիտեմ, որ մենք ունենք միլիոնավոր user-ներ Չինաստանից, որոնք detect են եղել Firebase-ով, որոնք վերել են 0 եկամուտ։ Այսինքն ու խանգարում են իմ անալիտիկային, այո։ Հա, somehow իրանք ունեն Չինաստանում, ամեն ինչ էլ անում են, պրոստը վիդես Android, դան Google Play-ի չունեն, այնպես մի բան։ Ֆանկշնները լրիվ նորա դուս եկե, ես ասեմ, սենց մի օր նստեցի, որ օգտագործեմ ու հետո զբաղվացի ուրիշ բան արեցի, բայց հա, կպած ուզում եմ։ Մարտում ես, որ ձեր բեքենդը կարելի է սա վերապոխել։ Հա, լրիվ։ Լրիվ, այսինքն այտես բան չկա, դաժե ավելի լավ կներ, ավելի քիչ փող կծախսվեր, ու ավելի ստրուկտուրիրվնի կներ, որտեղ մեր մոտ եկա, ասենք, պրոյեկտ է, այստեղ կարաս պրոստա առանձին ֆանկշններ անես, ու սա ու Google-ը եկա քեշինգ օպտիմիզացիաներ է անում իրանց storage-ի համար, так что մեր օրինակ multiplayer-ից եկող նկարները մենք այդտեղ գցեինք։ Լիքը բան, էլ մի հատ էլ բան, ասենք, շու кайֆ Google Cloud API բաներ քառնենք։ Շու երևի որոշ բաները նույնիսկ գցենք դրա վրա։ Լավ, դե շնորհակալություն Ժորժյան, ես տեղ եկեմ, ով իշեր հարցնի, կարակտակ։